Անցյալ տարի բացվեց «Այ բավակ» դպրոցը, լայն հնարավորություն տալով այն շնորհալի երեխաներին, ովքեր հավատում են գիտելիքի ուժին, կարևորում որակյալ կրթությունը։ Դպրոցը շարունակում է հայ դպրության լավագույն ավանդույթները ժամանակակից տեխնոլոգիաներով ու մոտեցումներով։ Այսօր նախագահ Սերժ Սարգսյանի մասնակցությամբ բացվել է դպրոցի նաև երկրորդ մասնաշենքը, ավելի շատ աշակերտների կրթության լավագույն հնարավորություն տալով։ Լուսինե Ղարիբյանն է պատմում։ Այ բավակ դպրոցն իր երկու մասնաշենքերում արդեն կարող է ընդունել մոտ 240 աշակերտ։ Դպրոցն ունի ոչ միայն նոր մասնաշենք, այլև նոր պայմաններ։ Աշակերտների ուսումը հանգիստ է հետաքրքիր ժամանցը կազմակերպելու համար։ Այսօր մերի պարտականությունը հյուրերին դպրոցի նորությունները ներկայացնելն է։ Մարզադաշտն է, շատ մեծ է, նախատեսված է վոլեյբոլի, մինիֆուտբոլի և բասկետբոլի համար։ Հատուկ ամեն ինչ կազմակերպված է այնպես, որպեսզի ապահովի անվտանգությունը, տեսնեք, այստեղի մեր օդափոխման համակարգերը կտորից են արված, որպեսզի գնդակի հարվածից չփչանան։ Մեր սվարանները ոչ միայն զվարճանքի համար է, այլ նաև շատ օգնում է դասամիջոցների ժամանակ այդ հոսքերը թեթևացնելու համար, ու նաև էվակուացիոն ելք է։ Սրանք մեր անհատական պահարաններն են, յուրաքանչյուր աշակերտ ունի իր անհատական պահարանը, որտեղ տեղադրում է իր գրքերը, անհրաժեշտ իրերը ու բացվում են ID քարտերով, որը յուրաքանչյուրը ունի, և դրանք նախատեսված են ճարշարանից օգտվելու, դպրոցի տրանսպորտից և նաև դպրոցի մուտքի համար։ Աշակերտները պատրաստվում են ընդունել հյուրերին, իսկ Բաքում երկրի ղեկավարն է դպրոցի հիմնադիրներն ու բարեկամները։ Հոգաբարձությունների խորհրդի նախագահ Տեր Մեսրոպ Քահանա Արամյանը հիշում է, ինչպես կյանքի կոչեցին այդ դպրոցի ստեղծման գաղափարը, որի իրականացմանը քչերն էին հավատում։ Աշակերտներն օգտվելով առիթից դպրոցի թերթի համար հարցեր են ուղում նախագահ Սերժ Սարգսյանին. «Կցանկանայիք սովորել այբում»։ Դուք ունեք հրաշալի պայմաններ, և իմ խորհուրդն է ձեզ լիովին օգտվել այս լավ հնարավորություններից։ Պետք է հիշել, որ աշխարհի ամենամեծ ուժ գիտելիքն է, և գիտելիքի շնորհիվ մարդիկ կարողանում են հրաշքներ գործել։ Ինչ տարիքում էլ մարդ լինի, մշտապես պետք է սովորի։ Տեսել եմ սովորում, բայց ոչ այդու։ Այբում սովորում է 10-ից 12-րդ դասարանների 148 աշակերտ։ Դասավանդում են առաջատար մասնագետներ Հայաստանից և արտերկրից։ Դասերից հետո աշակերտները մասնակցում են նաև սոցիալական ծրագրերի։ Այս սենյակում աշխատում է ռոբոտիկայի խումբը։ Մի քանի շաբաթ առաջ խմբի պատրաստած սինուս, կոսինուս, տանգես ռոբոտները մասնակցել են Arm Robotics-ի շրջանակում անցկացված գծին հետևող ռոբոտ մրցույթին և դպրոցին բերել երկու մրցանակ։ Մրցույթի գլխավոր նպատակը ռոբոտը լաբիրինթից ծանցնի և վերադառնա իր սկզբնակետը։ Մենք երկու թիմով էինք մասնակցում, երեք թիմով, առաջի երկրորդ տեղերը զբաղեցրեցինք, առաջին տեղը այս ռոբոտն է գրավել, երկրորդ տեղը այս ռոբոտը։ Դպրոցի տնորենն ասում է, գիտելիքներից բացի փորձում ենք դպրոցականներին վաղ տարիքից ցույց տալ գեղեցիկը, հարմարավետը, որպեսզի դա իրենց համար դառնա կյանքի պահանջ, և հետագայում իրենք էլ նման միջավայր ստեղծեն իրենց շուրջ, բարելավեն իրենց ու երկրի կյանքը։ Մենք ձգտում ենք տալ երեխաներին այն հնարավորությունները, որպեսզի իրենք կարողանան հետագա կրթության համար ընտրել իրենց համար աշխարհում լավագույն տարբերակները։ Եվ յուրաքանչյուր երեխայի հետ անհատական աշխատանք է գնում իր հետագա ուղին մշակելու համար։ Բայց շատ կարևոր է, որ երեխաները անկախ նրանից որտեղ իրենց կրթությունը կշարունակեն, իրենք մնան Հայաստանի համար պիտանի մարդիկ և աշխարհի համար պիտանի մարդիկ։ Լեսման ուսումնական այս տարին սկսել է այբում, միանգամից հասկացել է, այստեղ գլուխ պահել չի լինի։ Փոխարենը կարելի է ուսուցչին խնդրել նորից ու առանձին բացատրել չհասկացած դասը։ Այստեղ ես ուղղակի չեմ կարող վատ սովորել, որովհետև այստեղ եթե վատ եմ սովորում, ուղղակի ես եմ ամաչում, որի իմ դասընկերներից, իմ հասակակիցներից ես ուղղակի գիտելիքով և իմացությամբ ուղղակի հետ եմ մնում, դեռ 3 ամիս այստեղ եմ գալիս, դեռ դասերը շատ-շատ են ու ես չեմ կարողանում տենց հասնել, և ժամը 3-ին մոտավորապես նոր քնում եմ, բայց հուսով եմ դա արդեն կկարգավորվի։ Հաջորդ տարվա գարդանը դպրոցի տարածքում կսկսվի նաև սրբոց թարգմանչած եկեղեցու կառուցումը։ Այսօր Արարատյան հայրապետական թեմի առաջնորդական փոխանորդ նոծել է եկեղեցու հուշաքարը, իսկ դպրոցի պատվո պատին անուններն են այն մարդկանց, ում շնորհիվ այ բավակ դպրոցը գաղափարից դարձել է իրականություն և շարունակում է իր ուղին նոր ծրագրերով ու հաջողություններով։ Լուսինե Ղարիբյան, Ավետիս Տավյան, Երկիրն Այսօր։ Այ բավակ դպրոցի մասին էլ մեր տաղավարում այս պահին կզրուցենք ԱՅԲ կրթահիմնադրամի և այ բավակ դպրոցի տնորեն Դավիթ Սահակյանի հետ։ Բարև ձեզ, պարոն Սահակյան։ Եվ այսպես, նախ շնորհավորում եմ ձեզ նոր մասնաշենք ունենալու կապակցությամբ։ Իմ գործընկերուհի
Լուսինե Ղարիբյանը, որ այսօր այցելել էր ձեզ, պարզապես հիացած է վերադարձել այ բավակ դպրոցից և նրա երկու դիտարկումների շուրջ էլ ես կցանկանայի նաև մենք խոսեինք։ Նախ առաջինը նա ասաց, որ այնպիսի առողջ մթնոլորտ էր տիրում դպրոցում, բացենք փակագծերը, ինչ է վերջապես իրենից ներկայացնում այ բավակ դպրոցը։ Առողջ մթնոլորտը դա առաջիներին գալիս է մարդկանցից և ամենակարող հենց մարդկային հարաբերություններն է, այսինքն շենքը և այլն դա ածանցյալ է պարզապես։ Մենք շատ կարևորում ենք մեր ուսուցիչներին և երեխաներին, որոնք կարողանում են այդ միջավայրը ստեղծել։ Մենք հպարտանում ենք մեր ուսուցիչներով, մեր երեխաներով և մենք փորձել ենք դպրոցում համադրել մի կողմից երեխաներին, ովքեր ձգտում են կրթության միջոցով կայանալ, որոնց համար կրթությունը միակ ճանապարհն է կայացման, որոնց համար կրթությունը դա հաճույք է, և մյուս կողմից ուսուցիչներին, որոնք եկել են դպրոց, որովհետև իրենք դպրոցին պետք են, ոչ թե հակառակը։ Մարդկանց, ովքեր ասելիք ունեն և տալուբան ունեն երեխաներին, և մարդկանց, ովքեր պատրաստ են երեխաներին տանել դեպի ապագա։ Եթե դա է հիմնական գրավական այդ առողջ մթնոլորտի, որովհետև և ուսուցիչները, և աշակերտները աշխատում են հանուն նույն նպատակի, և երկուսն էլ տարված են կրթության։ Ավակ դպրոցները, որպես այդպիսին, մեզանում դեռ նորություն են։ Ինչ ծրագրով է առաջնորդվում այ ավակ դպրոցը։ Մենք չնայած դպրոցը անցած տարի բացեց իր դռները, բայց 6 տարուց մի փոքր ավելին է մենք աշխատում ենք այդ ուղղությամբ, տարբեր ծրագրեր ենք իրականացրել։ Ուսումնասիրում ենք աշխարհում լավագույն փորձը, այսինքն մենք չենք վերցել մի տարբերակ, ենթադրենք անգլիական մոդել կամ ամերիկյան և կիրառել մեր մոտ, այլ պարզապես ուսումնասիրելով հասկացել ենք, թե յուրաքանչյուր մոդելում որն է լավը և փորձել ենք դա ունենալ մեր մոտ։ Եվ դա վերաբերում է և գրքերին, և մեթոդոլոգիային, և մոտեցումներին, օրինակի համար ասենք, եթե գրքերից վերցնենք, ապա ֆիզիկայի հիմնական դասագիրքը դա Օքսֆորդի դասագիրքն է, որը նախատեսված է անգլիական դպրոցների համար, մաթեմատիկան դա ինտերնեշնալ բակալավրիատի դասագիրքն է, խնդրագիրքը դա Սավչենկոն է ռուսական ֆիզիկայից և այլն։ Այսինքն մենք փորձել ենք համադրել լավագույն փորձը և լավագույն մոտեցումները այն ամեն ինչ որ աշխարհում արդեն կա և ինչ որ չափով նաև ստեղծել մերը։ Ցավալիորեն մեր ավակ դպրոցի աշակերտները մտածում են, որ կարող են սովորել 1-2 առարկա, որոնք իրենց հետագային պետք կգան բուհում և դրանով էլ առաջնորդվում են։ Ինչպես են առաջնորդվում ձեր աշակերտները։ Այբը ռեպետիտորական կենտրոն չի և մեր համար բացարձակ ընդունելի չի, որ եթե երեխաները սովորում են պարզապես 1 կամ 2 առարկա և եթե նման մոտեցումներ ունեն նույն երեխաներին կամ ծնողներին մենք խորհուրդ ենք տալիս, որ ինքը լավ մտածեն արդյոք այ բանը այնտեղն է, որտեղ կուզեին իրենք սովորել։ Մենք 5 սկզբունք ենք առաջնացնում, թե ինչ է այդ դպրոցը, և առաջի սկզբունքը դա ընդհանուր կրթությունն է, ամբողջական կրթությունն է։ Եվ մենք չենք տարբերակում այս առարկան կարևոր է, այս առարկան կարևոր չէ։ Երկրորդ սկզբունքը, որը չի հակասում առաջինին, դա խորանալու հնարավորությունն է։ Այսինքն անկախ նրանից, որ մենք հավասարապես կարևորություն ենք տալի բոլոր առարկաները, մենք յուրաքանչյուր երեխային հնարավորություն ենք տալիս իր ցանկության և ուժերի ներքո խորանալ այն առարկայում կամ այն ծրագրում, որ իրեն հոգեհարազատ են և որտեղ ինքը գտնում է, որ կարող է ավելի լավ առաջընթաց ունենալ։ Դա ոնց որ այդ հիմնական երկու սկզբունքներն են։ Եվ անդրադառնալով այդ հարցին, 2 կամ 3 առարկայի վրա կենտրոնանալով, դա շատ նեղ խնդիր է և պարզապես այդ խնդիրը դպրոցից հետո բուհ ընդունվելու խնդիր է լուծում, հա, բայց այբում մենք նայում ենք մի փոքր ավելին, անշուշտ կարևոր է, որպեսի կրթությունը լինի շարունակական, բայց պարզապես դպրոցից հետո հայտնվել բուհում, դա մեր համար գերխնդիր չէ, մի քիչ ավելի լայն նպատակներ ունենք, մենք ուզում ենք, որ երեխաները այդ հաջորդ փուլը իրենց կրթության լինի պարզապես հաջորդ էտապ, այլ ոչ թե ինքնանպատակ իրենց կյանքում։ Եվ իմ գործընկերուհու երկրորդ դիտարկումը, եթե գումար ունենայի, ապա երեխաս անպայման կսովորեր այ բավակ դպրոցում։ Տարեկան վարձը կազմում է այ բավակ դպրոցի 2.250.000 դրամ։ Բավական մեծ գումար ոչ միայն շարքային քաղաքացու, այլ նաև շարքային պաշտոնյայի համար։ Ես ծանոթացա ձեր կայքի միջոցով
Ինչպես եք դուք ֆինանսավորում նաև աշակերտներին եւ կարծիքս հայտնեմ, որ եթե այդպես ինչպես դուք եք կայացնում ձեր ֆինանսական որոշումները, ապա մեր պաշտոնյաները իրենց հայտարարությունները ունեցվածքի կատարեին, ապա մենք բավականին այլ պատկեր կունենայինք։ Շատ մանրամասնորեն պաստորեն ուսումնասիրում եք նաև հնարավորությունները երեխայի վճարունակության, ծնողների, աջակիցների, ինչպես են լուծվում ֆինանսական հարցերը դպրոցում։ Ծնողների վճարունակությունը որից է դեռ չի խաղում դպրոցում հայտնվելու համար։ Երեխաները դպրոցում են հայտնվում միայն իրենց գիտելիքի շնորհիվ։ Այսինքն, երբ որ մենք որոշում ենք կայացնում ընդունող հանձնաժողովը որոշում է կայացնում ընդունել երեխային դպրոց կամ ոչ, մենք չգիտենք իրենց վճարունակության մասին։ Եվ միայն այն բանից հետո, երբ որ երեխան ընդունվեց դպրոց, այդ դեպքում մենք հնարություն ենք տալիս բոլոր ծնողներին դիմել ֆինանսական աջակցության, եթե իրեն գտնում են, որ իրենք ամբողջությամբ կամ մասնակի մասամբ չեն կարող վճարել իրենց ուսման համար։ Եվ այս դեպքում արդեն կրթական հիմնադրամը որոշում է կայացնում եւ փոխհատուցում է այդ ուսման վճարը, իսկ մենք կրթաթոշակ ենք տալիս, որը ուղղվում է ուսման վճարը փակելու համար։ Այս պայմանագրությամբ 70%-ից ավելի երեխաների դպրոցում ստանում են նաեւ կրթական հիմնադրամից կրթաթոշակ, եւ մենք չունենք երեխաներ, ովքեր դուրս են մնացել անվճարունակության պատճառով, եւ չունենք դպրոցում երեխաներ, որոնք հայտնվել են միայն այն բանի համար, որ իրենց ծնողները վճարունակ են։ Այսինքն, մեր համար մեկ խնդիրը դա ընտրել լավագույններին եւ տալ իրենց այդ հնարավորությունը հավասար սովորելու։ Անշուշտ կրթություն ունի որոշակի արժեք, դու եւ ուսուցիչներն ես վճարում եւ շենքն ես պահպանում եւ այլն, եւ այն գումարը, որը մենք սահմանել ենք, դա ուղղված է զուտ այդ ծախսերի փոխհատուցմանը, բայց նաեւ մենք տվել ենք զուգահեռ այլ մեխանիզմ, որ այն ծնողները, ովքեր չեն կարողանում վճարել, որ դրա պատճառով դուրս չմնան։ Ինչպես ենք մենք դա որոշում, այսինքն, եթե նույնիսկ 100%-ը ծնողների լինի 100%-ով անվճարունակ, դա խնդիր չի, որտեղ մենք դրամահավաք ենք կազմակերպում եւ այդ երեխաների համար գտնում ենք այդ գումարները։ Ծնողները լրացնում են որոշակի ֆորմաներ, ներկայացնում են իրենց ֆինանսական վիճակը ընտանիքի, կախված եկամուտների, ծախսերի փոխհարաբերությունը եւ այլն, եւ դրա հիման վրա ֆինանսական աջակցության կոմիտեն որոշում է կայացնում։ Կարելի է ենթադրել, որ կարող են մի բան թաքցնել, մի բան այնպես չներկայացնել եւ այլն, բայց այստեղ արդեն մյուս կետն է գործում, որ եթե երբևիցե պարզվում է, որ ներկայացված ինֆորմացիան կեղծ է եղել, ապա երեխա պարզապես դպրոցից դուրս է մնում եւ դա պայմանագրային սկզբունք է։ Իսկ եթե մենք ընդունելության ժամանակ կամ ընդունելությունից հետո չեք ճանաչում ոչ երեխային, ոչ ընտանիքին, 1-2 ամիս միասին սովորելով բոլորը բոլորի մասին ամեն ինչ գիտեն, որտեղ դա մեկ ընտանիքի նման է։ Փարկաստո նման դեպքեր չունենք, այսինքն ունենք եւ վճարունակ ծնողներ, եւ անվճարունակ ծնողներ, եւ ընդհանուր մեկ համերաշխ ընտանիքով միասին ապրում ենք եւ փոխադարձ հարգանքի վրա կառուցված հարաբերություններով շարժվում ենք առաջ։ Ուսումը գլխավորն է դպրոցում եւ շնորհալի երեխան իսկապես ունի իր ճանապարհը։ Ուսումը միակ նպատակն է այն երեխանի համար, որոնք հայտնվել են դպրոցում, եւ այդ կրթաթոշակային համակարգը, որը մենք ստեղծել ենք, ինքը ուղղված է այն բանին, որ դպրոցը զբաղվի բացառապես մեկ ֆունկցիայով, դա որակյալ կրթության ապահովմամբ, այլ ոչ թե մտածի իր ֆինանսական հարցերի մասին, որովհետև եթե ինքը դպրոցը կարողանա տա որակյալ կրթություն, ապա մեզ որպես հիմնադրամի ավելի հեշտ կլինի հավաքագրել բարերարներից այդ նվիրատվությունները, որով ծածկվում են կրթաթոշակները։ Եթե կրթությունը լինի անվորակ, ապա բարերարնել որևիցե կրթաթոշակ չի տա։ Դա մենք առանձնացնել ենք այդ ֆունկցիան, դպրոցը զբաղվում է կրթությամբ, մենք զբաղվում ենք գումար հայթայթելով։ Իսկ որևէ պարտավորություն երեխան կրում է ուսման ավարտից հետո, ասենք բարերարին, ինչ որ որևէ պարտավորություն չի կրում, մենք երբ որ ինքներս հա որպես ծնող դասիրակ մենք երեխայի պայմանագիր չենք ընկնում, այլ հիմա ես քեզ սիրում եմ, որ մեծացար, դու էլ ինձ կսիրես։ Նման բան չկա, մենք պարզապես սեր ենք փոխանցում մեր երեխաներին եւ ակնկալում ենք, որ նման սեր իրենք էլ կփոխանցեն իրենց սերունդներին։ Նույնը մեր երեխաների դպրոցի երեխաների պարագայում։ Այն ինչ որ արվում է իրենց համար, արվում է անշահախնդիր, եւ հիմնական ակնկալիքը դա այն է, որ նման վերաբերմունք իրենք ունենան հաջորդ սերունդների նկատմամբ, եւ այդ իմաստով մենք ունենանք այդ սերունդների փոխօգնության մեխանիզմը։ Եվ եթե այսօր մենք խոսում ենք մի քանի տասնյակ, հետագայում հարյուրավոր, հազարավոր երեխաների մասին, տարիներ հետո այդ կայացած մարդկանց, կրթության միջոցով կայացած մարդկանց ցանցը, համաշխարհային ցանցը կլինի շատ մեծ եւ շատ հզոր։ Եվ այս պարագայում եւ այդ մարդկանց կյանքը եւ ընդհանրապես Հայաստանի եւ հայության
ապագան աշխարհում կլինի արդեն երաշխավորված։ Ինչ ծրագրեր կան առաջիկայում։ Առաջիկա ծրագրերից են, ինչպես տեսանյութում հնչեց, դա ձերփոստարկմանչած եկեղեցու կառուցումն է, որովհետև այդ տարածքի վրա, Թբիլիսյան խաչողուն 107 հեկտար տարածքի վրա մենք կառուցում ենք դպրոցական ավան, դա ոչ միայն դպրոցական ավան է, որովհետև այնտեղ շատ կոմպոնենտներ կան, որոնք լայն հանրության համար են, այդ թվում այգիները, նույն եկեղեցին, սպորտային համալիրները եւ այլն, եւ կկառուցենք նույն տարածքում նոր մեծ ավագ դպրոց, որի մաստեր պլանինգի աշխատանքները մեկնարկել ենք եւ սկսել ենք Հարվարդի համալսարանի հետ համատեղ, հետագայում կկառուցենք միջին դպրոցը, տարական դպրոցը, մեդիա արվեստների կենտրոնը, նաեւ ծրագրեր ունենք եւ ծաղկուն գյուղում հիմա իրականացնում ենք գյուղական դպրոցի մոդելի մշակման այդ կոնցեպցիան եւ հետագայում ակնկալում ենք, որ այդ գյուղական մոդելը, դպրոցների մոդելը կտարածենք արդեն նաեւ այլ գյուղական համայնքներում։ Ու էլի ծրագրեր ունենք, ասես որ առաջիկայում կխոսենք նաև այդ ծրագրերի մասին։ Շնորհակալություն, պարոն Սահակյան, ես հիշեցնեմ մեր հեռուստատիտողներին, որ զրուցում էինք այբ կրթահիմնադրամի և այբ ավագ դպրոցի տնօրեն Դավիթ Սահակյանի հետ։